Հիմա, Տեր Գրիգոր, նույն կերպ հաճախ միակողմանի նայում են հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Որպես բան, թող եկեղեցին մնա իր դիրքում։ Այ ինձ կասեք, ո՞րն է այդ դիրքը, որը շատ դեպքերում մեր հանրությունը չի կարողանում լիարժեք հասկանալ։ Եկեղեցին միշտ եղել է, մնում է եւ կմնա իր դիրքերում, միշտ կմնա աղոթող եւ կմնա իր հոտի կողքին։ Սա միշտ։ Կարող է, որ մենք լինենք այդ եկեղեցու մեջ, եկեղեցու մի անդամը, մենք չազատվենք, որտեղ մենք մի մարմին ենք բոլորս, եւ եկեղեցին միայն այդ քարե կառույցը չի, եկեղեցին այդ մենք ենք։ Երբ որ մենք միասին լինենք, կուռ լինենք, փորձենք սիրել իրար, ամեն ինչ կատարյալ կլինի։ Մենք հասարակ մի բան չունենք եւ լավ կլինի, որ այս պահքի ընթացքին այս մեր աղոթքի մեջ հիշենք եւ խնդրենք Տիրոջ, որ մեզ սեր տա։ Որտեւ հայրերից մեկին հարցնում են. «Այ Աստվածածինը կույս մնաց թե չմնաց, այ երրորդության մասին ինչ ասեք, հա, ոնց է Քրիստոս, հա, Աստված, ոնց է Սուրբ Հոգին Աստված»։ Շատ հետաքրքիր մի բան է ասում։ Շատ լավ է, որ սրանց պատասխանները իմանանք, բայց հայրն ասում է. «Արդյոք սա ազդում է քո փրկության վրա»։